Հետաքրքիր է, ովքեր են ստանձնելու այս անձանց պաշտպանության այդ գործընթացը, ինչու եմ հարցնում, որովհետև առաջադրվել է մեղադրանք Արայք Հարությունյանին, օրինակ, 9 ծանր հոդվածներով, որոնցով նշվում է, որ նա կարող է դատապարտվել ընդհուպ ցմա ազատազրկման, եւ միևնույն ժամանակ հայտնի դարձավ, որ Հարությունյանը հարձակվել է ու նրա փաստաբանի պարտավորությունները ստանձնել է Լով Սաֆարալինը, Սաֆարալիևը ներողություն, ով ըստ Trend ադրբեջանական լրատվական գործակալության ասել է, թե պաշտպանությունը կիրականացնի համաձայն ադրբեջանի օրենսդրության եւ միջազգային կոնվենցիաների։ Մի փոքր հավելում անեմ նաև օմբուդսմենի մասով, նախ որևէ բացատրություն չկա տեսակցության հնարավորության պայմաններում, միջազգային չեզոք ուժի այցելության չկազմակերպումը, այսինքն Կարմիր Խաչին անհապաղ տեսակցելու հնարավորություն չտալը եւ նման պայմաններում օմբուդսմենի ներգրավելը, եթե մենք շատ լավ գիտենք, որ օմբուդսմենի գրասենյակը ընդամենը ունի B ստատուս, նշեմ, որ մարդու իրավունքների պաշտպանությամբ զբաղվող ազգային ինստիտուտները ենթարկվում են միջազգային գնահատականի եւ այստեղ կա երկու դասակարգում ԱԱ, ինչը վկայում է, որ նրանց գործունեությունը ձևավորման եւ գործունեության սկզբունքները համապատասխանում են Փարիզյան սկզբունքներին, եւ կա B ստատուս, որ արձանագրում է, որ մենք ունենք ամբողջական համապատասխանություն, եւ եթե տեսնենք, Ադրբեջանը գնահատվել է եւ 2023 թվականի դրությամբ շնորված է B ստատուսը, ինչը արձանագրում է, որ այս ինստիտուտը չի համապատասխանում Փարիզյան սկզբունքներին, որոնց մեջ առանձնահատուկ շեշտադրում կա այս ինստիտուտների անկախությանը։ Դրա համար նշեմ, որ սրանք դարձյալ մոլորեցման նպատակով իրականացվող արշավային գործընթացներ են։ Հաշվի առնելով, որ դուք նշեցիք այդ ստատուսը, արդյոք կհաջողվի մոլորեցնել, որքան էլ որ իրենք այսպես տեսանյութեր են փորձում տարածել կամ լուսանկարներ, դա որքանով կհաջողվի հաշվի առնել նաև հենց ստատուսը, հա՞, դերացում։ Հենց դա եմ ասում, որ B ստատուսը նշանակում է, որ ամբողջովին պահպանված չեն Փարիզյան սկզբունքները, այդ թվում անկախությունը, եւ եթե մենք ունենք ոչ լիարժեք անկախ օմբուդսմեն, նրանք չեն կարող լիարժեք անկախ գնահատականներ տալ հայերի առընչությամբ, որոնք ենթարկվում են համակարգային խտրականության եւ ատելության ադրբեջանական հասարակությունում։ Եթե նրանք ունենային լիարժեք անկախ ինստիտուտ, միգուցե նույնիսկ այս հատուկ կոնտեքստը մոռանալով, մենք վստահեինք այդ կառույցի գնահատականին։ Եվ նշեմ, որ ես երկրորդ փաստը բերեցի, որ միաժամանակ արգելվել է այցելությունները, չի ապահովել, առնվազն խոչընդոտվել է Կարմիր Խաչի հետ անհապաղ տեսակցությունները։ Հիմա անդրադառնանք պաշտպանության իրավունքի իրացմանը, նշեմ, որ առնվազն ռազմագերիների մասով ներգրաված են եղել հանրային պաշտպանի գրասենյակից նշանակված փաստաբաններ, որոնք գործել են մասնագիտական էթիկային եւ փաստաբանական գործունեության սկզբունքներին հակառակ եւ չեն ապահովել իրական պաշտպանություն։ Մենք նաեւ հանգամանալից խոսել ենք հայրենադարձված ռազմագերիների հետ, պաշտպանի հետ իրենց փոխհարաբերությունների վերաբերյալ, նշեմ, որ կան փաստաբաններ, որոնք անգամ մինչև դատական նիստը չեն այցելել եւ հանդիպել ռազմագերիներին, եւ առաջին անգամ նրանք հանդիպել են դատական նիստերի դահլիճում, որևէ համաձայնեցված պաշտպանություն չի եղել եւ նրան ներգրավվածությունը եղել է խիստ ձևական, ավելին իրենց
արտահայտություններում նրանք ակնհայտորեն խախտել են անմեղության կանխավարկածը և դարձյալ արմենաֆոբիկ տրամադրությունների մեջ են եղել։ Հիմա նշեմ, որ Ադրբեջանի փաստաբանական համայնքը մեծ մարտահրավերներ ունի և նրանք դժվարություններ են ունենում քաղաքական օպոնենտների պաշտպանության հարցում, այն փաստաբանները, որոնք պատշաճ մասնագիտական գործունեություն են իրականացրել, ընդդիմախոսների առնչությամբ հետագայում զրկվել են մասնագիտական գործունեություն իրանացնելու լիցենզիայից, այսինքն պետությունը շատ արդյունավետ կերպով միջամտել և դադարեցրել է իրեն ոչ հաճելի, հաճո փաստաբանների գործունեությունը։ Մյուս կողմից այս փաստաբանական, հատկապես անվճար պետության կողմից տրամադրվող փաստաբանները կախյալ վիճակում են գտնվում պետությունից և կան միջազգային զեկույցներ, որոնք արձանագրում են, որ ապահովված չէ իրավաբանական օգնության որակը և այս ինստիտուտը անկախության հետ կապված խնդիրներ ունի։ Եվ եթե նման արձանագրումները կատարվել են հենց ադրբեջանցի ամբաստանյալների, մեղադյալների կապակցությամբ, մենք հասկանում ենք, որ այդ ռիսկերը բազմապատկվում են հայ մեղադրյալների առնչությամբ։ Դրա համար ես կարծում եմ, իհարկե, փաստաբանները կարող են ներգրավել և Ադրբեջանը շահագրգիր է թույլատրել փաստաբանների ներգրավածությունը, հատկապես հնչեղություն ունեցող գործերով, երբ ներգրաված են բարձրաստիճան քաղաքական և ռազմական գործիչներ, սակայն ես հույս չունեմ, որ այդ փաստաբանական գործունեությունը որևէ կերպ կարող է ազդել դատական ակտերի վրա, և ոչ միայն այն պատճառով, որ փաստաբանները կախյալ են և որակյալ ծառայություններ չեն մատուցի, այլ նաև այն պատճառով, որ Ադրբեջանում բացակայում է անկախ դատական համակարգը։ Տեսեք, ուզում եմ այստեղ նշել, որ հայտնի դարձավ, որ Բաքվից հայտնել են Ռուբեն Վարդանյանին, պաշտպանում է նրա ընտանիքի կողմից ընտրված փաստաբանը, բայց ով է այդ փաստաբանը, չի բացահայտվում։ Նույնը նշվում է Դավիթ Բաբայանի դեպքում, որ ունի փաստաբան, կրկին փաստաբանի անունը չի բացահայտվում, այս մասով ինչ կարող եք ասել։ Ընտանիքի կողմից ընտրված փաստաբան։ Մենք այստեղ ունենք առաջընթաց այն առումով, որ եթե նախկինում բոլոր ռազմագերիներին ներկայացնում էին պետության կողմից նշանակված փաստաբանները անվճար իրավաբանական օգնության ռեժիմի սահմաններում, այս պարագայում ընտանիքներին հնարավորություն է տրվել ընտրել փաստաբան, բայց ևս մեկ անգամ վերահաստատենք, որ այդ ընտրությունը կատարվում է Ադրբեջանում լիցենզավորված և գործող փաստաբաններից, այստեղ մենք կարող ենք հարաբերական կախյալության մասին խոսել, այսինքն մասնավոր փաստաբանները հարաբերականորեն ավելի անկախ են պետությունից, քան պետության կողմից նշանակվածները, բայց ընդհանուր առումով մենք կարծում ենք, որ փաստաբանական համայնքը կայացվածության խնդիր ունի և դա չի կարող չազդել ամստանյալների արդար դատաքնության իրավունքի վրա։ Բայց սա ընդամենը մի կոմպոնենտ է, որտև պաշտպանությունը կարող է շատ արդյունավետ և իդեալական կազմակերպվել, բայց դա իրացվում է մի դատարանի առջև, որը ինքնուրույն որոշում կայացնող չէ, և այդ որոշումները կայացվում են այլ վարչակազմերում, այդ թվում նախագահի։ Հիմա ադրբեջանական դատական համակարգի պարագայում մենք ունենք այո այդ խնդիրը, որ դատական համակարգը անկախ չէ։ Իդեպ նշեմ, որ Միացյալ Նահանգների տարեկան մարդու իրավունքների նվիրված զեկույցում այս հիմնախնդիրը արձանագրվել է, բայց այս հիմնախնդիրը շարունակաբար
արձանագրվում է բոլոր այն զեկույցներում, որոնք առնչվում են Ադրբեջանի դատական համակարգի անկախությանը.